Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Տեսեք, խնդիրը նրանումն է, որ վարկ.am-ը ամեն կերպ փորձում է իր վարկային մարումները կրկին պահել և չի ցանկանում ժողովրդին ոչ մի հնարավորություն տալ այս դժվար իրավիճակում։ Խնդիրը նրանումն է, մի հատ ամենաառաջինը կոչանամ այդ բանկերին, էլի։ Բանկեր, ջան չեմ ասի, բանկեր, դուք մի մոռացեք, որ հենց այդ նույն հաճախորդներն են, որ ձեր տոկոսներ են տալիս, եթե դուք այդ մարդկանց բոլորին սև ցուցակ ավելացնեք, չգիտեմ հետո ում եք վարկ տալու ու հետո ձեր փողերը ոնց եք շրջանառության մեջ պահելու, բայց ձեզ կոչ եմ անում, էլի, մաց սթափ նայեք իրավիճակում, զարթնեք, քանի որ այս համաճարակի ժամանակ դուք ձեզ ոնց պահեք, պատասխանը հետո կստանաք ժողովրդից։ Սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի կառավարություն ջան, խնդրում եմ աչալուրջ լինել տվյալ պահին բոլոր բանկերի վարած քաղաքականություններին, որ դրանից հետո, երբ համաճարակը ավարտվի, իմանաք, որին ինչ վերաբերմունք ցույց տաք։ Սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի կառավարություն ջան, եթե բանկային կազմակերպությունը, վարկային կազմակերպությունը տվյալ պահին իրեն չի կարողանում պահել ադեկվատության սահմանում, ուրեմն կարծում եմ այդ բանկը հակահայկական ավելի շատ կառույց է, քան ինչ-որ բան։ Եթե նույնիսկ արտակարգ դրության ժամանակ վարկսը զանգահարում է իր վարկարուներին և պահանջում է վարկերի մարում, իմանալով, որ կառավարությունը կոչ է արել ժողովրդին տանից դուրս չգալ, չեմ ասում, որ Հայաստանի շատ վարկսից օգտվողները օրավարձով աշխատող մարդիկ են, տաքսո վարորդներ են և այլն և այլն, չթվեմ, դուք ես իրավիճակում ինչ եք ուզում դրդել հանրությանը, սա ապա հակահայկական քայլ չի։ Պարեկ ջան, քեզ խորհուրդ եմ տալիս մի հատ հասկանալ, թե ինչ է կատարվում, պարեկ ասելով Տիգրան Ավինյանին ի նկատի ունեմ, հուսամ հասկացաք, Վարկս.am-ը այս պահին փորձում է բոլոր հաճախորդներից գումարները, այսպես ասած, այս պահին կարելի է նույնիսկ այս բառը օգտագործել, շորթի մի կերպ հետ քաշի, չգիտեմ ինչ տրամաբանությամբ այդ կազմակերպությունը աշխատում, բայց դա որ հայկահայկական տրամաբանություն է, դա փաստ է, բացի նրանից, որ ես ինքս եմ առնչվում Վարկս Սին, ուղակի և անուղակի, նաև շատ նամակներ եմ ստացել մեր համակաղաքացիներից, հայրենակիցներից, ովքեր դժգոհում եմ Վարկսի վարած քաղաքականությունից ու շատ այսենց ասաց փակուղու մեջ են հայտնվել, չգիտեն գնան ի տաքսի վարեն, գնան օրավարձով աշխատեն, թե ինքնա մեկուսանան, այդ իսկ պատճառով կա մի պարզ մեխանիզմ, Վարկսին պետք է պարտադրել, չգիտեմ ինքը այնտեղ ֆորս մաժորի կետ ունի իր պայմանագրում թե չէ, բայց արտակարգ իրավիճակը լրիվ այլ բան է թելադրում, և այդ թելադրանքի մեջ մտնում են նաև նման կազմակերպություններին, ինչու ոչ պարտադրել տվյալ պահին իրենց պահեն կորեկտ և կոնկրետ։ Ինչ է նշանակում ես դժվարին իրավիճակում ամեն ինչ անել, որ ժողովրդից փող բան ասես պոկել, մարդիկ չգիտեն, ասենք իրանց ինքնաապավման համար սնունդ գնեն, թե գնան ձեր վարկերը, վարկսը մարեն, այդ ինչ մեխանիզմ է, այդ ինչ պատկերացումներ է։ Սիրելի հայրենակիցներ, միասնական պետք է լինել, պետք է ցույց տալ, որ գիտեք ինչ կա, երբ որ բոլորս ասենք այդ վարկային պարտավորությունները չկատարենք, ինչ ուզում են անել, ամբողջ երկրին ինչ ասև ցուցակ են ավելացնելու, հետո ում են վարկ տալու, ես ինչ տրամաբանություն է, ասենք ահավոր կեղտոտ ու նողկալի ես տրամաբանությունը, պետք է մի կողմ թողնել ու վերջապես հասկանալ, որ սա պետություն է և յուրաքանչյուր ես պետությունում գործող հիմնարկ, ՍՊ, ՓԲ, ՀԿ պետք է գործի պետական տրամաբանությամբ, երբ որ խոսքը գնում է արտակարգ իրավիճակի մասին, ու կոչ եմ անում սթափվել ու դիտարկել իրավիճակը սթափ, ու թույլ չտանք, որ Վարկսի նման կառույցը, սիրելի հայրենակիցներ, մեզ դնի, այսպես ասած, փակուղու մեջ։ Նախ ամենաառաջինը, Վարկսը, երբ որ զանգահարում է ձեզ, բոլորը տվեք մի հերթական հասարակ պատասխանը, քանի դեռ համաճարակի բանը պարագայում Հայաստանում հայտարարված է արտակարգ իրավիճակ, մենք չենք պատրաստվում ոչ մի վարկային պարտավորություն կատարել, քանզի երկրում արտակարգ իրավիճակի դեպքում մեզ կոչ է արվել մնալ տանը և դուրս չգալ տանից, դրա հետ կապված մենք չենք կարող տվյալ պահին ձեր վարկային վճարները կատարել,
պահանջում ենք հետաձգել վարկային պարտավորությունների կատարման ժամկետները։ Չնայած հենց վարկսը մի եսիմինչ կառույցը չի, այս երկրին թալանող կառույցը, հիմա էլ իրան պահում է այս ձևի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, ես մի խնդրանք ունեմ, այս լայվը կիսվենք, թող դառնա ֆլեշմոբի նման, որ յուրաքանչյուր վարկս կետայմի հետ կապ ունեցող քաղաքացի հստակ կոնկրետ պատասխան տա վարկս կետայմին, թե ինչ է իրան ծառածը նշանակում։ Սա հակահայկական, հակապետական քաղաքականություն է, որը վարում է մի վարկային կազմակերպություն, որին պետք է հստակ արդեն մենք բոլորս հասկանանք, որ լիցենզիայից զրկել է պետք ու չի կարելի նման կազմակերպություններին թույլ տալ Հայաստանի Հանրապետությունում աշխատել։ Նրանք ցույց են տալիս, նրանք ցույց էին տվել իրենց իսկական դեմքը, բայց հիմա հստակ ցույց տվեցին, թե իրենք իրենցից ինչ են ներկայացնում ընդհանրապես և ինչ նպատակներ ունեն։ Ես չեմ կարծում, որ այդ կազմակերպությունը նպատակ ունի Հայաստանում ուղակի բիզնես ծավալել, կոնկրետ նրանց նպատակները բիզնես ծավալելուց արդեն դուրս են գալիս, ու բիզնեսին կարծում եմ վարկ սկետայմի նման մեծ ֆինանսներ ունեցող կազմակերպությանը մեկ ամսով կամ երկու ամսով վարկային պարտավորությունների հետաձգումը չէր բերի կոլապսային, ու նաև ասեմ, կներեք, բայց ձեր աշխատողներին արձակուրդ ուղարկեք, որտեղ իրանք էլ են իրավունքներ ունեն ու պարտավոր չեն, ասենք, այս խրթին բանը արտակարգ իրավիճակի դրության ժամանակ գան ու աշխատեն ամեն րոպե վտանգելով իրենց առողջությունը, համաճարակա վերջի վերջո, ու կարծում եմ այս տրամաբանությունը ուղղակի ամոթալի է։ Բոլորիդ կոչ եմ անում կրկին եւս մեկ անգամ վարկս կետայմի զանգ ստանալու դեպքում նրանց պատասխանել հետեւյալ կերպ. արտակարգ դրության վիճակից ելնելով, մենք չենք կարող կատարել մեր վարկային պարտավորությունները, պահանջում ենք երկարաձգել, հետաձգել մեր վարկային պարտավորությունների կատարման ժամկետի ժամանակացույցը։ Բոլորս, երբ որ տանք այս կոնկրետ պատասխանը մի մարդու նման, վարկս կետայմը ստիպված կլինի արդեն ուշքի գալ և հասկանալ, որ գիտեք ինչ կա, ես իրանց համար բոյախանի կարասը չի, մենք էլ փափախով քուրդ չենք, կներեք, էլի, համեմատությանս համար, իհարկե ոչ մեկին չի ուզում վիրավորել, ուղղակի այսպես ասած ժողովրդական խոսք կա։ Սիրելի հայրենակիցներ ջան, պետք է համախմբվել, նորից ես եւս մեկ անգամ ինձ պարտավոր եմ համարում խնդրել, կոչ անել ինքնամեկուսացման։ Սիրելի հայրենակիցներ ջան, խնդրում եմ սադրանքների չտրվել, լինել աչալուրդ, զգոն, հետևել առողջապահության նախարարության յուրաքանչյուր հրահանգի, բոլոր նրանց, ովքեր ցանկանում են քաղաքական դիվիդենդներ հավաքել, եւս մեկ անգամ իմ եւ ժողովրդի անունից հստակ, այսպես ասած, պահանջ եմ ուզում ներկայացնել, վստահ եմ ժողովրդի հետ կհամաձայնվի, նրանք ովքեր համաձայն են, թող այստեղ պլյուս դնեն։ Մենք պահանջում ենք այս իրավիճակում քաղաքականությամբ չզբաղվել եւ քաղաքական դիվիդենդներ չհավաքել, քանի որ իրավիճակը լուրջ խրթին է, համաճարակի մասին է խոսք գնում, ոչ ոք իրավունք չունի այս ժողովրդի ճգնաժամը, ժողովրդի համար դժվար իրավիճակը օգտագործի քաղաքական դիվիդենդներ հավաքելու, քաղաքական շահեր հետապնդելու համար։ Պետք է համախմբվել գաղափարի շուրջ, ամեն ինչ ով ինչով կարող է օգնել, կոչ եմ անում, օգնի կառավարությանը, այս դեպքում ավելին կասեմ Պարեկին, Տիգրան Ավինյանն է Պարեկը, անկախ յուրաքանչյուրիդ վերաբերմունքից հստակ հասկացեք, եթե կան բաց թողումներ, դիտարկեք այդ բաստողումները, նշեք այդ բաստողումները, պահանջեք այդ բաստողումները ուղղվի։ Մնացած բոլոր դեպքերում խնդրում եմ սատարել, օժանդակել եւ օգնել միմյանց։ Այս իմ ասածը բացարձակ կառավարությունը պաշտպանելու միտք չի, սա ուղղակի պետական մտածողության ցուցաբերումն է։ Մենք իրոք պետք է այս պահին ցույց տանք, որ մենք այն ազգերից ենք, որ ի տարբերություն շատ այլ երկրների կկարողանանք հաղթել այս համաճարակին, քանի որ շատ երկրներ այս համաճարակի փուլերում հայտնվել են դժվար իրավիճակներում, ես վստահ եմ, որ մենք հայերս միասնական կկարողանանք իրար աջակցելով և օգնելով հաղթել այս համաճարակին։ Սիրելի հայրենակիցներ ջան, եւս մեկ անգամ ձեզ խնդրում եմ լայվով կիսվել վարկս կետայմին ֆլեշմոբին միանալու համար, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի վարկս կետայմի զանգ ստանալու դեպքում հայտնի
ունի տվյալ տեքստը, որպեսզի մենք ցույց տանք, որ հայ ազգը միասնական ձևով կարող է Վարգս.M չլինի, ինչ ուզում է լինի, իրան հստակ իրանց տեղը ցույց տալ։ Պետ չի ասել, գիտեք ինչ կա, մենք Վարգսում Վարգ չունենք, ուրեմն մենք ձևանը ձեռնպայ ենք մնում այս process-ից, ոչ, այդ մտածելակերպը պետ չի։ Անկախ ամեն ինչից, ունեք Վարգսում Վարգ, այլ բանկերում ունեք, միացեք մեր այս flash mob-ին եւ բոլոր վարկերը թող իմանան, որ այս պահին պետք չի իրավիճակ սրել։ Հակահայկական քաղաքականություն վարել չի կարելի։